Շնորհակալություն, պարոն նախարար, ես կուզեի, փոխ նախարար, ես կուզեի տեղեկանալ մասնավորապես որ հանձնաժողովում է քննարկվել այս հարցը, որովհետև արտաքին հարաբերությունների հանձնաժողովում այն չի քննարկվել, հարցնելով, որ սա միջազգային համաձայնագիր է, նմանատիպ ևս մեկ անգամ, ինչքան հիշում եմ, տեղի ունեցել, ես կուզեի հասկանալ ինչն է պատճառը, որ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում այս հարցը չի քննարկվել։ Պարոն Աղաջան, իրականում հարցը փոխնախարարին չէ ուղղված, բայց եթե ուզի կարող է պատասխանել, որտեղ ինքը չի որոշում, որ հանձնաժողովում է քննարկվում այս կամ այն նախագիծը, դա որոշում է ազգային ժողովը, բայց համեցինք։ Շնորհակալություն, պարոն Աղաջան, հարցի համար, կարամ ուղղակի ենթադրեմ, եթե կարելի է, քանի որ պաշտպանության հանձնաժողովում է քննարկվել, ենթադրում եմ, որովհետև Հայաստանի Հանրապետության կողմից լիազորված մարմինով աշխատելու է ուղղությամբ անվտանգության խորհրդի գրասենյակը։